Շնորհակալություն, որ Ֆորտունայի հետ եք։ Լոռու մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Վանաձորի օր տոնակատարությունները բոլոր մանրամասներով։ Ես հիշեցնեմ գլխավոր իրադարձության մասին մինչ այս ժամը։ Վարչապետ Կարեն Կարապետյանը Վանաձորում է, նա այստեղ է ինչպես վանաձորցիներին շնորհավորելու, այնպես էլ մի շարք կատարվող աշխատանքներին տեղում հետևելու նպատակով։ Այժմ կրկին կապ ենք հաստատում Անահիտ Կարապետյանի հետ, ով կներկայացնի վերջին լուրերը։ Անահիտ, ինչ կարող ես հայտնել մինչ այս պահը, ինչ է հասցրել անել վարչապետը։ Այո, սարքիս ասեմ, որ կառավարության ղեկավարի պաշտոնական այս Վանաձոր սկսվեց ճիշտ ժամը 12-ից, առաջին կանգառը Ռացանե Վաշամիր ընկերությունում էր, որտեղ շատ շուտով գործարաններ են կառուցվելու եւ այստեղ տեղի ունեցավ հիմնարկեքի արարողությունը։ Պարսիկ գործընկերների հետ վարչապետը քննարկեց հետագա հեռանկարները, խոսվեց նաև համագործակցության ուղիների մասին, կարևորելով, որ ինչպես մարզային իշխանությունը, այնպես էլ քաղաքային իշխանությունն ու կառավարությունը անպայման աջակցելու է այդ նախաձեռնությանը իննշան բնակչության տարեկեցության, որտեղ կբացվեն բազմաթիվ աշխատատեղեր։ Կառավարության ղեկավարի հաջորդ կանգառը գտնվում է Զորացիներին հայտնի Թթուճրի տարածքում, այստեղ նախատեսվում է զբոսաշրջային կայան ստեղծել, այսինքն կայան հանգույց, որը կկապի ինչպես Թթուճուրը, այնպես էլ Երեք լճերն ու Վանաձորի արհեստական լճի տարածքը։ Ուսումնասիրելով տարածքը, նաև Զաքսի հին շենքը, կառավարության ղեկավարը նշեց, որ կաշխատեն այս ուղությամբ, որպեսզի զբոսաշրջիկի համար առավել գրավիչ դառնա հայապետության երրորդ քաղաքը։ Այժմ քայլերթը եւ քայլերթը ուղեկցվում է դեպի Հայկի հրապարակ, բարեկամության քայլերթի մասին է խոսքը։ Իհարկե ներկայացում են երաշտական կատարումներ, ներկայացում են այն մշակույթները, որոնք բարեկամության կապեր են ստեղծել Վանաձորի հետ՝ Էստոնիա, Ռուսաստան, Բելարուս, Վրաստան, Թասադենա նահանգներ։ Մի խոսքով, տոնական տրամադրությունը այս պահին վարչապետ Կարեն Կարապետյանը գտնում է Հանրապետության երրորդ քաղաքի Հայկի հրապարակում։ Սարքիս, շնորհակալություն, ես հիշեցնեմ, Անահիտ Կարապետյանն էր հաղորդում հեռախոսով, հիշեցնեմ նաև, որ վարչապետ Կարեն Կարապետյանի մասին, այցի մասին պատմող տեսանյութը կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։ Տեղեկացնեմ նաև, որ այս րոպեներին ընթացքի մեջ է բարեկամության երթը Վանաձորի կենտրոնական փողոցով, այդ մասին պատմող տեսանյութը պատրաստման փուլում է։ Մինչ այդ մեր տաղավարում հյուրընկալել ենք Էդիկ Հովսեփյանին, ով հանդիսանում է Վանաձորի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ։ Բարեձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Պաստորեն, նախ ուզում եմ լսել ձեր շնորհավորանքը, ուզում ենք լսել ձեր շնորհավորանքը Վանաձորին եւ Վանաձորցին։ Ուրեմն ես նույնպես միանում եմ բազմաթիվ բազմահազար նույնիսկ ես կասեի շնորհավորանքներին, որտեղ այս սոցիալական կայքերում արտասահմանից Հայաստանի տարբեր քաղաքներից եւ տարբեր օգտակարներ բազմաթիվ շնորհավորանքներ են հրկում հղում Վանաձորցիներին։ Վանաձորցիներին մաղթում եմ բարօրություն, հաստատակամություն, բարեկեցություն եւ ապագայի նկատմամբ ամուր հավատ։ Սա է ամենակարևորը այս պահին, այս օրը։ Շատ լավ, եւ գալով արդեն վարչապետ Կարեն Կարապետյանի այցին եւ այդ հիմքով այն բոլոր իրադարձություններին, որոնց փաստորեն տեղում հետևում է վարչապետը, մենք գործարանի հիմնարկեքի փաստորեն ականատես եղանք եւ մի շարք այլ ծրագրերի, որոնց դեռ կմասնակցի, ինչ է սա արդյոք խորհրդանշում է նոր աշխատատեղերի ստեղծում, տեղաշարժ որոշակի դրական։ Հետաքրքիր է, որ Կարեն Կարապետյանի վարչապետության օրոք ամեն մի այց ունենում է գործնական հետևանքներ։ Այն եզակի պաշտոնատար անձանցից է, որը նկատմամբ ես մեծ հարգանք ունեմ, ում ոչ մի այց, որևէ մարզ, որևէ քաղաք, անգամ եթե լինի դա տոնակատարության հետ կապված, ձևական, այսպես ասած, շքեղությամբ չի լինում, այլ գործնական հետո հետևանքներ ունենում։ Այսօր ես ծրագրի վարչապետը պիտի մասնակցի Ռացանե ԱԹ պարսկական ինդաստրիալ գրուպի գործարանի հիմնարկեքին։ Նույնը այս Ռացանե ԱԹ գրուպը Վանաձորում երկու գործարան է կառուցելու մոտ 400 աշխատատեղով կարբոնային թելերի եւ գազաբալոնների, որոնց երկարաժամկետ աշխատանք 15 տարվա աշխատաժամկետ ունեն այդ գազի բալոնները, ինչը մեզ համար խիստ անհրաժեշտ է, եւ ինչ որտեղ
Վանաձորի օրը խորհրդանշանական է նրանով, որ սկսվում է նոր աշխատատեղի ստեղծման գործնական process. Ինչու միայն այս երկուսը, ես Sastex Group-ը նաև գործարկելու է Վանաձորի տրիկոտաժի ֆաբրիկան, եւս մոտ 300-400 աշխատատեղերով, եւ այս սանք խոշոր բաներ են, ասենք կարուսներ են։ Միաժամանակ մոտ մենք ունենք 2500 իրավաբանական անձեր քաղաքում, որոնց մի մասը գործում է, մի մասը չի գործում, բայց այն քաղաքականությունը, որ պետությունը վարում է, հարկային արտոնություններ, տարբեր արտոնություններ, վարկային բան, ես համոզված եմ, որ թեև այս 2500 իրավաբանական անձերի 50%-ից ավելի են, երբ որ սկսեն նորից, կան ձևական պարզապես գոյություն են, բայց չեն գործում մի մասը, այդ դեպքում եթե 2500-ն է լիարժեք գործեն, դա եւս բազմապատկի կարնավազան 10-20 մարդով, եւ ես համոզված եմ, հիշեք խոսքս, 2 տարի հետո, ինչպես 80-ական թվականին Միխայել Գորբաչովի օրոք, բոլորը աշխատող են փնտրելու, այսինքն աշխատատեղը մի քան տարի, աշխատատեղը մարդը չի լինելու, աշխատողը չի լինելու, ճիշտակ դա ինչ որտեղ կարող են ինձ մեղադրել, որ դա նաև արտագաղթ է։ Չէ, արտագաղթի հետևանքները մի պահ թողնենք։ Այս պայմանը ենթադրում է նաև ներգաղթ, եթե այդպես լինի։ Ահա, եթե այդպես լինի, ներգաղթ կգա, բայց դա փաստ է։ Այն ժամանակ էլ էր այսպես։ Հիմա էլ կան որոշ մասնագիտություններ գծով, նույնիսկ տարական մասնագիտություններ գծով, որ աշխատողների խիստ կարիք ունեն։ Իմ ընկերներն ունեն վերջերս միջնորդեց, որ իրեն համար աշխատողներ գտնեմ որոշակի ոլորտներ, որտեղ կարիքը ունեն։ Խնդիրը աշխատավարձի մեջ չի, աշխատանքը լինելու է։ Այստեղ լավատես լինենք։ Եվ սա փոքր թվեր չեն։ Ասենք, եթե նայում ենք, միայն ասենք այս պահին, եթե գործարկեն եւ 1 տարվա մեջ 800 աշխատատեղը, 800 աշխատատեղը, դա բերել է կումուլյատիվ, հայերեն բառը կարող է այս պահին չկարողանամ չհիշեմ ասեմ, կումուլյատիվ էֆեկտի, եւ առնվազն 800 աշխատատեղը սպասարկման տարբեր ծառայությունների բանի միջոցով բերել է մինչեւ 1500-1600 աշխատատեղի։ Էնպես որ ես շատ լավատես եմ եւ Վանաձորի օրը նշում ենք նաև իրավական տեսակետից առանձնահատուկ վիճակում, երբ որ Գյումրին եւ Վանաձորը կառավարման նոր համակարգի են անցել, ինչ որտեղ քաղաքական մշակույթի նոր ձևավորում է, եթե քաղաքական մշակույթը կարողանան հստակ ձևավորել, պատվախնդրոյն ձևավորել, եւ քաղաքական մշակույթի ձևավորումը բերի նաև տնտեսական առաջընթացի մշակույթ, որը ես դրան եմ մշակույթ ասում, ապա համոզված եղեք, որ Վանաձորը լինելու է աշխարհի ամենալավ քաղաքներից մեկը, որը կարելի է հանգիստ եւ այսպես ասած իմաստավորված ապրել մինչեւ կյանքի վերջ։ Շատ լավ, մենք մեր հարևանությամբ Փաստորեն Մոր եւ Մանկան այգին է կառուցվում, այդտեղ նաեւ պիտի մի քիչ հետո սպասենք վարչապետին։ Փաստորեն, շատ լուրջ բաների մասին է խոսքը, իսկ ժամկետներ, այդ նույն 800 աշխատատեղի մասին, մոտավորապես ինչ ժամկետներ ու պետք է։ Մի գործարանը վերակառուցման փուլում է, ասենք տրիկոտաժինը, սարքավորումները կտեղադրեն, այս գործարանները ես ընդհատում եմ 1.5 տարում կկառուցեմ, որովհետեւ շատ հզոր, ես ուսումնասիրել եմ այս պարսկական խումբը, որը Թուրքիա եւ Մերձավոր Արքայի երկրները մեծ հնարավորություններ ունի, այսինքն իմ տեղեկությունները բոլոր սարքավորումները պատրաստ են, շինությունը բարձրանում, միշտապես շինությունը մոնտաժ են, տարի ու կեսվա ընթացքում այս գործարանը կաշխատի։ Շատ լավ, եւ վարչապետի նախորդ այցի ժամանակ Վանաձորի քաղաքապետարանը մի քիչ ծրագրեր ներկայացրել էր, վարչապետը ասել էր, որ ավելի մեծ ուսումնասիրություններ կատարվեն եւ նոր ծրագրեր այսօր քաղաքապետարանը ներկայացնում է, որևէ բան վարչապետին ծրագրային տեսակետից։ Այո, ծրագրային տեսակետից բնավոր առաջարկություն կնեն, հետո պայմանություն կլինի նորից գրավոր ծրագրային առաջարկ, բայց այստեղ մի խնդիր կա։ Մի առիթով ես զրուցել եմ Վանաձորի քաղաքապետ պարոն Ասլանյանի հետ այս թեմայով, որ ինչի առաջարկություններ եւ այլն եւ այլն, հասկանում եք խնդիրը ինչու՞ն է։ Իրենք գործարանները պիտի նախաձեռնություն հանդես բերեն, որտեղ բիզնես առաջարկության ծրագրերը դա բավականին բարդ ուսումնասիրման ենթակա ոլորտ է, եւ չի կարող Վանաձորի քաղաքապետարանը որևէ ոլորտի կամ բիզնեսերի համար ինքը առանց նրա մասնակցության, առանց նրա համաձայն, նրա համար ծրագիր կազմի, այսինքն նա իրենք պետք է առաջ հերթին ակտիվ լինեն եւ առաջարկություններ ներկայացնեն։ Դրա համար ես օգտվել եմ Սարդկոթե մեր գործարարներին,
ներկայացնել առաջարկություններ։ Քաղաքապետարանը իր մտավոր ներուժով ծրագրերը կկազմի, բայց առաջերտին գործարանները պետք է շահագրգիռ լինեն։ Սկսած մարտից մինչև վեր, դուք ինքներդ տեսնեք, վարչապետը առավոտից իրիկ ու ասում է. ծրագիր ներկայացեք, ամեն ինչով կօգնենք։ Ծրագիր պիտի ներկայացնել, ակտիվ պիտի լինել, այսինքն չպիտի բավարարվել եղած բիզնեսով, հնարավորությունները կան և պետք է անել։ Ես ասեմ, օրինակ մի այսպեսի մի բան ենք, վերջերս մենք աշխատակազմի ղեկավարի հետ, մեր քաղաքապետան պարոն Օհանյանի հետ, մի թեթև գաղափար հաղացավ, մի արտադրամասից մեկի համար փոքր բիզնես ծրագիր մշակել, որը հետաքրքրությունը կա, փորձենք ինքներս մեր ուժերով, այսինքն ամեն մեկս պիտի մա, դուք եւս պիտի ձեր ներդրումը անեք այդ գործում, որտեվ սա նման է հայրենիքի պաշտպանությանը, սակայն տնտեսական ոլորտում բոլորս պիտի այս նույն բան հիմա ես եմ կարծում, որ ֆորտունայից դժգոհելու տեղ ունի քաղաքապետարանը, չէ՞, դժգոհելու տեղ չունի, պաշագրգիրը, որ ֆորտունան առնվազն 5 աշխատատեղ ավելանան։ Այսօր ես մի շաբաթ առաջ ձեր անօթաչու սարքը, ընդհանուր սարքը ես ինքս փորձարկմանը ներկայացա եւ շնորհավորեցի, առաջընթաց է թե չէ, մի մարդ գոնե այդ անօթաչու նկարանով թռչող սարքով պիտի զբաղվի թե չէ, հարաբերական մեկ աշխատատեղ ավելացավ, շնորհում եմ, մեկ աշխատատեղ ավելացման կապակցությամբ ֆորտունա հերոստանկերության, սա է փաստը։ Շատ լավ, մեր ժամանակը, քանի որ սահմանափակ է, ունեք ավելացնելու որևէ բան, ինչ դուրս մնաց մեր զրույցից։ Ես սիրում եմ իմ քաղաքը, բայց այդ սերը, ասենք, արնակցական են, որ պարտադրված չի էլի, իսկապես այսօր քայլում եմ և նայում եմ, այս քաղաքը արժանի է, որպեսի նրա բնակիչները սիրեն իսկապես, իսկապես սիրեն, և քրիստոնեական, և տիրոջ, սա է մեր կենսատարածքը, մենք ուրիշ կենսատարածք չունենք, սիրենք մեր կենսատարածքը և հնարավորություն ունենանք հպարտանալ, որպեսի մեր երեխաներին, այ դու վանաձորցես, այսօր ես հայտարարել եմ սոցիալական ցանցը, վանաձորցի լինելը այսօր Հայաստանում բրենդ է։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ և հուսանք, որ այն ծրագրերի մասին, որոնք ինքնին աշխատատեղեր են խոստանում, նույն ուրախությամբ, նույն ոգևորվածությամբ հեռուստատեղին կտեղեկացնենք, որ արդեն այդ մարդիկ աշխատում են։ Ձեզ հետ այսքանը, շնորհակալություն, արգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակից Վարնձորի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Էդի Քովսեփյանն էր, ես տեղեկացնեմ, որ մոլորակ լրատվական ծառայությունը ուղիղ եթերում շարունակում է հետևել փաստորեն Վարնձորում տեղի ունեցող իրադարձություններին 1:1 հաճախականությամբ, տեղեկացնեմ, որ ժամը 18-ին սպասվում է ռեինկարնացիայի համերգ Հայքի հրապարակում, եթե ունեք հնարավորություն, ապա շտապեք Հայքի հրապարակում, մինչ այդ նաև պաշտոնական արարողություն է տեղի ունենալու, եթե ոչ, ապա ասնեմ, որ ժամը 18-ից սկսած 2 ժամ շարունակ ֆորտունան ուղիղ եթերում կհերարցակի համերգային ծրագիրը։ Եվ քիչ առաջ ավարտվել է փաստորեն բարեկամության երթը Վանաձորի կենտրոնական փողոցով, երթի մասին տեսանյութը կարծես թե ինձ հուշում են, այո, պատրաստ եմ հերարցակման, առաջարկում եմ դիտել, իսկ մեր հաջորդ հանդիպումը ուղիղ 1 ժամ անց է։ Շնորհակալություն ուշադրության համար։ Վանաձոր այսօր 17-րդ անգամ տոնում է քաղաքի օրը, Հայաստանում առաջին անգամ քաղաքի տոն որպես այդպիսին նշվեց Վանաձորում։ Հազարամյակների պատմություն ունեցող բնակավայրը, 92-ամյա քաղաքը այսօր բարեկամ է աշխարհի 9 քաղաքների հետ։ 8 հրապարակների քաղաքի տոնը շարունակվում է բարեկամության երթով։ Լորվա հրապարակից հյուրերն ու վանաձորցիները շարժվում են դեպի Հայքի հրապարակ։ Քաղաքի գլխավոր փողոցը զարդարված է Վանաձորի քույր քաղաքների պետությունների դրոշներով, որոնք խորհրդանշում են ժողովուրդների ու քաղաքների միջև բարեկամական սերտ կապերն ու համագործակցության հետագա հեռանկարները։ Ամեն քայլափոխին գեղարվեստական համարներ, մշակութային ու ազգային կոլորիտը ներկայացնող նմուշներ։ Հյուրերի կազմում են վարչապետ Կարեն Կարապետյանը, մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, պաշտոնատար Այլան Ձինգ, պատվիրակություններ քույր քաղաքներից։ Երթը կավարտվի Վանաձորի սրտում, Հայքի հրապարակում, որտեղ և կմեկնարկի քաղաքի տոնին նվիրված գլխավոր միջոցառումը։ Վաչամատինյան, Հերմինե Յավորյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։